Երբ դու ճիշտ պահերին ճիշտ նախադասություններ ես ասում, երեխայի սիրտը հանգստանում է։ Հոգեբանորեն այդ նոր նախադասությունները դառնում են նրա հոգու նոր ձայնը, փոխարինելով հին ցավերին։ Ահա 5 նախադասություն, որոնք կբուժեն երեխային եւ որոնք երեխան երբեք չի մոռանա։ Ես միշտ քո կողքին եմ, անգամ եթե դու սխալվում ես։ Սա անսահման սիրո ամենահզոր ձայնն է։ Երկրորդ, քո զգացմունքները իրական են ու կարևոր։ Սա նշանակում է, որ դու տեսնում ես երեխայիդ ներսը, զգում ես նրան։ Երրորդ, դու վատ մարդ չես, դու պարզապես հիմա դժվար ժամանակ ես ապրում։ Եվ այս դեպքում նա սովորում է չամաչել ինքն իրենից, չմեղադրել ինքն իրեն։ Ես էլ եմ սխալվել, ես էլ կատարյալ չեմ։ Երբ ծնողն անկեղծանում է, երեխան սկսում է վստահել նրան։ Եվ հինգերորդ, ես քեզ սիրում եմ անկախ ամեն ինչից։ Ամեն անգամ սա լսելուց երեխայի հոգում մի մեծ պատուհան է բացվում։